Սիրելի հայրենակիցներ, եւս մեկ անգամ հիշում եմ, հիշեցնում եմ, վերահաստատում ենք, որ սրանք բոլոր արձանագրված փաստեր են եւ միանշանակ պատժվելու են, միանշանակ։ Այս ամբողջ ընթացքում փոքրիկ Կոլյան, որ Հաթերքից եկել է այստեղ, պան Մանուկյան ներողություն եմ խնդրում։ Կոլյան խոսք ունի ձեզ ասելու, չեմ կարող չտալ Կոլյային խոսք։ Նա ձեր տրամադրությունը փոխելու համար ասում է, որ շատ կարևոր բան ունի ձեզ ասելու եւ Հաթերքից հատուկ եկել է այստեղ ամբողջ ընթացքում պնդելա, որ իրեն պետք է խոսք տամ եւ մենք իհարկե խոսք ենք տալիս մեր։ Ես եկել եմ Ղարաբաղից, ուզում եմ ասել, որ Նիկոլի պիտի հեռացնենք մեր երկրի ու մեր երկիրը ազատվի թուրքի, թուրքը ում շունն է, որ մեր երկները ծախել, ու մենք մնացինք մի հողով, ու մենք ինչ անենք, որ հետ բերենք մեր հողը, մեր տղաները գնացին զովեցին, ու որ մենք ապրենք այստեղ լավ կնենք, ու մեր հայրենիքը պաշտպանեցին նրան։ Ապրես, ծափարենք փոքրիկ Կոլյային, ծափարենք, այս պայքարը նաև մեր երեխաների համար է, իրանց ապագայի համար է, ծափարենք փոքրիկ Կոլյային, եւ պան Մանուկյան, ամփոփելով ես դրվագը ոստիկանության այսօրվա գործողությունների, եթե կարելի է, խնդրեմ։